Բժիշկ Համբարձումյան, բարի երեկո։ Բարև ձեզ։ Պատրաստ եք 36-6 հարցի շրջանակում անկեղծանալ։ Փորձենք։ Անգամ քամին մեջ չի խանգարի։ Կարծում եմ ոչ։ Սկսեցինք։ Ինչպես եք սիրում սկսել ձեր օրը։ Օրվա սկսելը դա հարաբերական է ինձ համար, որովհետև իմ օրը կարող է սկսվել գիշերը ժամը 3-ին, երբ որ հիվանդանոցից կանչ լինի, բայց սովորաբար արթնանում եմ առավոտյան ժամը 7-7:30, մի գավաթ սուրճ եմ ընկում և մեկնում եմ աշխատանքի։ Հասցնում եք նախաճաշել։ Երբեք։ Ձեր սիրելի երաժշտական ոճը։ Տարբեր են ոճերը, բայց նախընտրում եմ դասական երաժշտություն լսել։ Ինչպես եք սիրում, որ ձեզ դիմեն բուժառուները։ Անուն Հայրանունով սովորաբար։ Բժշկական խալաթ հագնելիս ինչ զգացողություն եք ունենում։ Արդեն սովորական աշխատանքային զգացողություն, որևէ արտասովորական չեմ զգում։ Նշեք մի քանի դեպք, երբ մարդիկ պետք է դիմեն ձեր օգնությանը։ Ելնելով իմ մասնագիտությունից, պետք է ասեմ, որ ցանկացած գանգատ կապված կրծքավանդակում ցավի հետ, որը դրսևորվում է մեծամասամբ ֆիզիկական լարումից, անպայման պետք է դիմել սրտաբանի խորհրդատվության։ Համար 1 խորհուրդը մեր սրտի առողջությունը պահպանելու համար։ Ունենալ առողջ ապրելակերպ, որի մեջ մտնում են և առողջ սնունդ, և մարմնի վարժանքներ կատարել, իհարկե, առողջ ապրելակերպ։ Ճիշտ է, որ սրտանոթային հիվանդությունները ավելի հաճախ հանդիպում են տղամարդկանց մոտ։ Նորմերը փոխվել են, մինչև 60 տարեկանում, այո, կա պնդում, որ տղամարդիկ ավելի հաճախ են հիվանդանում, բայց 60-ից հետո գրեթե հավասարվում են դեպքերի թիվը։ Սովորաբար ինչպես է անցնում ձեր աշխատանքային օրը։ Իմ աշխատանքային օրը հիմնականում հագեցած է հիվանդների բուժառուների զննում, խորհրդատվություն, գործիքային մի շարք հետազոտություններ, իսկ աշխատանքից մեծ մասը զբաղեցնում են կորոնարոգրաֆիաները և ստենտավորումները։ Ինչը ձեզ կարող է ստիպել հուզվել։ Գիտեք, ես էմոցիոնալ մարդ եմ, բայց շատ հաճախ զսպում եմ իմ էմոցիաները։ Հուզվել հատկապես որևէ մի բան կապված ավելի գլոբալ, ավելի հայրենիքի հետ, առնչվող նման բաները կարող են հուզում առաջացնել իմ մեջ։ Սուրճը սառում է, վայելենք։ Սիրով։ Որն է ձեր սիրելի ֆուտբոլային ակումբը։ Պատասխանը միանշանակ է՝ Թուրինի Յուվենտուսը։ Իսկ ֆուտբոլ սիրում եք մենակ դիտել, թե ընկերների հետ։ Եթե ժամանակ լինում է, դիտում եմ ընկերներիս հետ, ավելի ջերմ ընկերական միջավայրում իհարկե։ Եթե չեն խանգարում, էլի իհարկե մարդիկ կա, որ ընկերներ են, բայց ֆուտբոլ չեն սիրում ու խանգարում են։ Հիմնականում իրենց աշխատում ենք մեզ հետ չունենալ։ Ըստ ձեզ, ինչ է հայրենասիրությունը և այն ինչպես է դրսևորվում ձեր կյանքում։ Հայրենասիրությունը լոգ խոսքեր չեն, բայց պիտի ասեմ, որ հայրենասեր մարդը պարտավոր է իր ոլորտում ինքնա կատարելագործվել և իր ամբողջական ջանքերը ներդնել իշխանհայրենիքի զարգացման, հայրենիքի բարգավաճման և իր անձը ճնշելով իր ցանկությունները, որովհետև գիտենք, որ արտասահմանում ավելի լայն են հնարավորությունները, չակերտավոր կյանքի վայելքները, բայց այդքանով հանդերձ և այդքանը իմանալով հանդերձ, մենք պետք է մնանք, արարենք մեր հայրենիքում և շենացնենք մեր մի բուռ հողը, ինչպես ասվում է։ Որ հատկանիշներն եք գնահատում մարդկանց մեջ ամենից շատ։ Եթե փորձեմ լակոնիկ պատասխանել, ես կարող եմ ասել, դա ոչ թե հատկանիշ, այլ կյանքի ապրելակերպ, դա աստվածավախությունն է, որովհետև աստվածավախ մարդը մնացած բոլոր դրական բնութագրիչները պարտավոր է ունենալ իր կյանքում, իսկ ավելի ընդհանրական ասելով կշեշտեմ ազնվություն, ընկերասիրություն և պարկեշտություն։ Լավագույն նվերը, որ ստացել եք վերջին շրջանում։ Գիտեք, ինձ համար նվեր են այն բոլոր բարեհաջող վիրահատությունները, որ ես կատարում եմ և ամեն օր ես նման նվերներ ստանում եմ Փառք Աստծու, երբ որ մարդկային կյանքեր են փրկվում իմ մի փոքր մասնագիտական միջամտության շնորհիվ։ Ում մասին եք հիշում առաջինը, երբ լուրջ խնդիրներ եք ունենում։
եթե չմարացնենք, թե ինչ խնդիրներին են առնչվում, ապա ես հիմնականում ամենամեծ պրոբլեմների ժամանակ դիմում եմ Աստծուն հայրական օրհնություն եւ օգնություն ստանալու համար։ Բժիշկ լինելը առաքելություն է, թե պարզապես մասնագիտություն։ Որպեսի շատ փիլիսոփայական չենչի, կուզենամ պատասխանեմ այսպես. Դա առաքելություն է, որ տարիների ընթացքում ձևավորում է եւ դառնում է առօրյա կյանք։ Ինչ եք կարծում, բժշկությունը ձեր ամբողջ կյանքի մասնագիտությունն է, թե հնարավոր է այլ մասնագիտություն ընտրեք հետագայում։ Այդ հարցի պատասխանել ինձ համար շատ հեշտ է, որովհետեւ ես պարբերաբար իմ ընկերների հետ զրուցելուց հետեւյալ հարցադրում եմ անում եւ պատասխան ունեմ. Եթե չդառնայի բժիշկ, ապա ինչ կդառնայի։ Պատասխանում եմ, որ էլի կդառնայի բժիշկ, հետեւաբար դա իմ միակ մասնագիտությունն է։ Իսկ սիրում եք պլանավորել ապագան։ Երբեք։ Ոչ թե բնույթով մարդ եմ, որ ամեն ինչ թողում եմ ինքնահոսի, ոչ, այդպես էլ չի, բայց ամեն դեպքում ինչ որ ծրագրեր մշակել ու եւ գնալ, տենց այդպես ոչ։ Հավատում եք ճակատագրին։ Ես հավատում եմ Աստծուն, ով կերտում է մեր ճակատագիրը։ Հայաստանում հնարավոր է լավ ապրել լինելով բժիշկ։ Ինչ նկատում եք ֆինանսապես։ Այո։ Իհարկե։ Հեշտությամբ եք ներում մարդկանց։ Գիտեք, թող մեծախոսություն չհնչի, բայց պիտի ասեմ, որ ի վերուստ տրված է ինձ, երբ որ մարդիկ որևէ մի վատ արարք են իմ հանդեպ ցուցաբերում, ես կարճ ժամանակից նույնիսկ մոռանում եմ արարքի էությունը։ Հետևաբար կարծում եմ, այո։ Այս ամռան ընթացքում հասցրել եք հանգստանալ։ Ես վերջին 10 ամառների ընթացքում չեմ ինչ որ հանգստացած լինել։ Բացառություն չի նաև այս ամառը։ Երբևէ դիտած լավագույն ֆիլմը։ Գիտեք, ֆիլմերը շատ են, բայց ինձ համար եւ իմաստային, եւ նաեւ բոլոր իր մանրամասնությունով Գլադիատոր ֆիլմն է։ Ինչը կարող է բացասաբար ազդել ձեր դրամատրության վրա։ Կարող է ազդել, երբ որ լինեմ ինձ զգամ խապված, կապչունի ում կողմից եւ ինչ պարագայում։ Երբ որ զգում ես, որ դու խապված ես, արդեն դրամատրությունը փչանում է։ Իսկ ով կարող է օգնել, որ բարձրանա ձեր դրամատրությունը։ Ով կարող է օգնել։ Գիտեք, եթե ընդհանրական պատասխանեմ, կարող եմ ասել, որ մի որևէ դրան հակադրվող լավ բան, այսինքն եթե դրան հաջորդում է աշխատանքում հաջողություն կամ որևէ մի հարցում դրական լուր, ապա դա կարող է բարձրացնել իմ դրամատրությունը։ Ունեք կարգախոս, որով առաջնորդվում եք կյանքում։ Այո։ Պետք է դիմացինին անես այն, ինչ որ կկամենաս, որ դիմացինը քեզ անի, դա Աստվածաշունչյան հայտնի ոսկե կանոնն է, որը իմ կյանքի անբաժան կարգախոսն է։ Եթե մեկ կարևոր որոշում կարողանայիք կայացնել մեր երկրի համար, որը դա կլիներ։ Գիտեք, մի քիչ հարցը բնույթով պրովոկացնող է, բայց մեր երկրի համար կփորձեի փոխել ամեն մեկիս մտածումն ու կարծիքը մեր հայրենիքի մասին եւ այն կդարձնեի ավելի դրականը, ավելի նվիրականը։ Օտար երկրացում, որը ոչինչ չգիտի մեր երկրի մասին, ինչ կպատմեիք առաջին հերթին։ Ես կպատմեի, որ առաջին ազգն ենք, ով ընդունել է քրիստոնեությունը եւ իր պատմության անընդհատ ասպատակությունների է ենթարկվել հենց միայն քրիստոնյա լինելու համար։ Հիշենք ավարայրի ճակատամարտը, հիշենք 100 տարի առաջ տեղի ունեցած ողբերգությունը, ցեղասպանությունը, այդ բոլորը եղել է մի բանի համար, որ մենք հավատում ենք Աստծուն եւ մեր հավատքը վեր է ամեն ինչից։ Ես առաջին կպատմեի, որ մենք հավատքով ժողովուրդ ենք։ Մանկության տարիներին սիրելի խաղը։ Ֆուտբոլ խաղալ միանշանակ, երկար պետք չի մտածել այդ հարցին պատասխանելու համար։ Մի փոքր խոսենք ձեր կենտրոնից։ Ինչ առավելություններ կան Best Life բժշկական կենտրոնում։ Բազմից եմ ասել, Best Life հայ-ճապոնական բժշկական կենտրոնը մի հիվանդանոց է, որտեղ կատարվում են սրտային բոլոր տեսակի
եւ վիրաբուժական եւ դեղորայքային մոտեցումները։ Ունենք եւ արիթմալոգիական եւ սրտի բաց վիրահատարան եւ կատետերիզացիոն լաբորատորիաներ ստենտավորման համար եւ ամբուլատորիա, այսինքն մարդ ունենալով սրտի խնդիր, եթե բժշկությունը ընձեռում է հնարավորություն լինելու բուժված, ապա Best Life-ը հենց այդ բժշկական կենտրոնն է։ Որն է ձեր ծնողներից ստացած ամենակարևոր խորհուրդը։ Բազմաթիվ են, բայց կմասնավորեմ լինել անդավաճան, կապչունի աշխատանքին, ընկերությանը, ընտանիքում, լինել ազնիվ եւ ամբողջությամբ նվիրվել այն գործին, որին մենք ունակ ենք կատարել, վա, լինել անմնացորդ նվիրված աշխատանքի։ Հայտնի մարդ, որի հետ կցանկանայիք ընթրել։ Մեր ժամանակներից թե հին։ Դա էլ պետք է ասեք։ Ասեք եւ մեր ժամանակներից եւ հին։ Մեր ժամանակներից կուզեի ընթրել, ցավոք սրտի էլ հնարավորություն չեմ ունենա Շառլ Ազնավուրի հետ, դա մեծ հայ է։ Իսկ հին ժամանակներից կուզեի ընթրել Հուլիոս Կեսարի հետ։ Երեք կարևոր հատկանիշ, որը պետք է ունենա մարդը։ Մարդ պետք է լինի ազնիվ, պետք է լինի Գիտեք, տարբեր, ասենք երեք կետով չեմ կարող բնութագրեմ, բայց կփորձեմ ասել, ժուշկալ, զսպված, մարդ պետք է զսպվածություն ունենա, որտեվ դա շատ կարևոր որակ է, որ պետք է մարդուն զարդարի, եւ իհարկե հայրենասեր։ Ինչ պլաններ ունեք այսօր։ Կրկնեմ, որ իմ պլանները հիմնականում իմ ձեռքում չեն, եթե ինձ հիվանդանոցից հրավիրեն որևէ վիրահատություն կատարելու, ապա իմ պլանները մշակում են հիվանդանոց։ Սկսեցինք 6 բլից հարցը, որոնց պետք է արագ պատասխանենք։ Փորձենք։ Սիրել թե սիրվել։ Սիրել։ Վրանային հանգիստ թե շքեղ հյուրանոց։ Վրանային հանգիստ։ Զանգել թե հաղորդագրություն գրել։ Զանգել։ Թեյ թե սուրճ։ Սուրճ, միանշանակ։ Ամար թե ձմեր։ Ձմեր։ Եվ վերջին հարցը սրտաբանին, սիրտ թե ուղեղ։ Սիրտ, որը ենթարկվում է ուղեղին։ Ես քան չէ։ Շնորհակալ ենք ձեզ մեր հարցերին պատասխանելու համար, հաճելի էր։ Շնորհակալություն։